Լոռու Մարսպետյանի առողջապահության եւ սոցիալական ապահովության վարչության պետի պարտականությունները կատարող Լուսինե Վարդանյանի կարծիքով ժողովրդի մեջ առկա որոշակի խոճապային դրամատրությունն արդարացված չէ։ Ավելի շատ հերոստատեսությամբ այլ երկրների այլ երկրներում կատարվող իրավիճակը տեսնելով մարդիկ ինչ որ խոճապի են մատնվել, Հայաստանի Հանրապետությունում այս պայծառությամբ կորոնավիրուսի հետ կապված համաճարակային իրավիճակը վերահսկելի հանգիստ իրավիճակ է։ Լոռու մարզում փետրվարի 26-ի դրությամբ Չինաստանից վերադարձած 40 քաղաքացի կա։ Երկիր մտնելու պահից գտնվում են հսկողության տակ ՀՎԿ-ի Լոռի մարզային կենտրոնի մասնակիցների եւ մեր առողջապահական կազմակերպությունների ամբուլատոր պոլիկլինիկական հաստատությունների բժիշկների կողմից։ 40 մարդ, որոնցից 21-ը արդեն անցել են 14 օրյա սահմանը, որը ինկուբացիոն շրջան է համարվում եւ որի ընթացքում մենք վախ ունենք, որ հնարավոր է մարդու մոտ զարգան, անդեռևս չի Երևան կլինիկան, մարդու մոտ լինի կորոնավիրուս, այսինքն այդ 40-ից 21-ը արդեն հատել են 14 օրյա սահմանը եւ ամեն ինչ նորմալ է, 19-ը դեռևս գտնվում են այդ 14 օրյա սահմանի մեջ, բայց նրանց մոտ եւս ամեն ինչ նորմալ է, այսինքն դեռևս մեր մոտ ոչ մի մարդ ախտանիշներով մարս մուտք չի գործել։ Վերահսկողության տակ է, անմիջական հսկողության տակ է բժիշկների կողմից, ամենօրյա ջերմաչափում, այցելություն կամ հեռախոսազանգ կախված մարդու ինքնազգացողությունից ամենօրյա վերահսկողության տակ են գտնվում։ Նրանք հիվանդներ չեն, առողջ անձինք են, որոնք վերադարձել են Չինաստանից։ Անմիջապես մենք շտապաղորդում ենք ստանում, որ Չինաստանից կա մարդ, որը Վանաձոր քաղաքից։ Կատարում ենք համաճարակաբանական հետազոտություն եւ 14 օր հսկողության տակ են մնում նման անձիկ։ Համապատասխան համաբուժարանին մենք տեղյակ ենք պահում, որ ունենք նման անձ վերադարձած եւ իրենք 14 օր հսկում են, որպեսզի հիվանդ չլինեն։ Ամենօրյա ջերմաչափում է կատարվում եւ տվյալները գրանցվում են։ 14 օր հետո, եթե որևէ երևույթ չի լինում, հսկում հսկողությունը արդեն դադարեցվում է։ Մենք կատարում ենք խորհրդատվություն, որ չշփվեն այլ անձանց հետ, պահպանեն անձնական հիգիենան և կարևորը, քանի որ օդակաթիլային վարակ է, օդափողություն կատարեն, բայց մեր Չինաստանից վերադարձած բնակիչների մոտ ոչ մի խնդիր չի եղել առայսօր։ Բոլորը առողջ են, պարզապես մնում են 14 օր հսկողության տակ։ Մեր մարզում չունենք Իրանից վերադարձած, ընդամենում մենք 40 անձ, որոնք վերադարձել են Չինաստանից, վիճակները լավ է, հիվանդ չենք ունեցել, ջերմոք չենք ունեցել, պարզապես հսկողություն սահմանվում է, կանխարգելիչ նպատակով, որպեսզի եթե երևույթներ առաջանան եւ մենք իրենց խորհուրդ ենք տալիս, թե կուս չնչին 37 աշճանի դեպքում անմիջապես իրենք ահազանգեն համաբուժարան, բայց համաբուժարանը անդադ ամենօրյա հսկողություն է կատարում, մենք էլ վերահսկում ենք, որպեսզի երևույթներ չլինեն։ Ուրեմն անմիջապես մեր առողջապահության նախարարությունը ահազանգեց եւ նախարարի հրամանով բոլոր բուժաշխատողներին տրվեցին հրահանգներ, մեթոդական ուղեցույց, սանիտարական կանոններ անմիջապես մշակվեց եւ բոլոր բուժհիմնարկները տեղեկացվեցին իրենց կատարվելիք աշխատանքներ։ Բոլորը պատրաստ են, բացի դա նախարարը հանձնարարեց, որպեսզի բուժհիմնարկները բոլորը ունենան մեկուսարաններ, որպեսզի առաջնահերթ, եթե հիվանդը հայտնաբերվեց, մեկուսացվի։ Մեր մարզում մենք ունենք հիվանդանոց Տաշիրում, որը ունի մեկուսարան, քանի որ սահմանակից հսկիչ կետ ունենք, սահմանապահ հսկիչ կետ, սանիտարական հսկիչ կետից, եթե հիվանդ կա, անմիջապես կտեղափոխեն մեկուսարան, այնտեղ կատարվում է ամենօրյա ջերմաչափում բոլոր ուղևորները հսկվում են եւ եթե ջերմությունն են կամ ինչ որ երևույթներ, անմիջապես շտապօգնության մեքենայով տեղափոխվում են Տաշիր հիվանդանոց, բայց նման դեպք մենք չենք ունեցել, մենք հիվանդներ չենք ունեցել մարզում, վիճակը վերահսկելի ամբողջ հանրապետությունով մեկ եւ խնդիրներ ինձ թվում է պետք է որ չառաջանան։ Ունենք արտահագուստ, դիմակներ, ախտորոշման համար թեստեր,
referans laboratuvar kentronan miçapes nakararutyan het apahovats en et testerov yete dep yegav menk unenk nmusharman paraganer antsam hvkk k nmushari yev khntris chi lini bats da katarme voch bolorin masakan chi katarvum yete havanakan kam կասկածելի կամ այդ վայրերից են եկել նախարարության կայքում միշտ դրվում է ու պետք է արվի ոնց արվի եւ նորքի ինֆեկցիոն հիվանդանոցում հոսպիտալացվածներին կատարվել են հետազոտություններ մեր հանրապետությունում մենք չունենք կորոնավիրուսով հաստատված դեպք Լիլիթ Պետրոսյանը Չինաստանից վերադարձած 40 քաղաքացիներից մեկն է, ով այժմ գտնվում է մեկուսացման մեջ, սակայն իր բնակարանում, այնուամենայնիվ շփվելով հարազատների ու ընտանիքի անդամների հետ։ Նա 14 օրյա փուլը դեռ չի հաղթահարել։ Չինաստանից այս բանի մեծան կարող ունենալ Շանհայից, Պեկինից կամ Գուանգձոուից։ Դրա համար միայն Մոսկվայի Լիլիթ Պետրոսյանը սոցիալական հարթակում գրառում էր արել այն մասին, որ մինչև Հայաստան հասնելը ստուգվել են միայն տաքություն չափող տարբեր ապարատներով։ Հայաստան հասնելուն պես հույս ունեին, որ մի անգամից կստուգվեն, ապա նոր հանգիստ խղճով կշփվեն իրենց շրջապատի մարդկանց հետ։ Առողջապահության վարչության պատասխանատուի խոսքով տեստավորում չեն անցկացնում համատարած բոլորի համար։ Տեստավորում անցնում միայն բժշկական ցուցումների դեպքում, այսինքն մարդը եկել է տվյալ երկրից, հա, որտեղ մենք գտնում ենք, որ վտանգ կա, տվյալ դեպքում Չինաստանը կամ Իրանը, հա, եւ ունի որոշակի ախտանշաններ, կլինիկորեն, հաս, ջերմություն, ինչ-որ գրիպոզ վիճակ, ինչ-որ բան, որը անհանգստացնում է, հենց սահմանի վրա աշխատում է մեր բժշկական խումբը սահմանային, հենց այնտեղ կատարում են ջերմաչափում, վերահսկում, նոր մուտքագործում սահմանից ներս, եթե որևէ մեկի մոտ հայտնաբերվում նման ախտանշաններից որևէ մեկը, միանշանակ նա հետագայում ենթարկվում է տեստավորման, հետագայում ի նկատի ունենք հենց այդ պահին չէ, մեկ ուսացվում է, այնուհետև կատարվում է մնացած աշխատանքը համապատասխան ընթացակարգի։ Այնպես չի, որ ով մուտք գործեց եւ ով ցանկացավ, նրան պետք է տեստավորեն։ Չկա նման բան եւ չի կարող լինել պարզապես։ Իսկ մասնագետները շարունակում են ոսկեականոնները հիշեցնել հիվանդ մարդկանց հետ հեռավորություն պահելով եւ հաճախ օդափոխություն անելու մասով։